Կադրում Նարեկ Բաղդասարյանն է, նախկին ժամկետայինն այսօր պայմանագրային զինծառայող է։ Պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին սերնդի գերազանցիկը։ Մինչև պայմանագրային դառնալը եղել եմ ժամկետային զինծառայող, պայմանագիրը կապելուց եղել եմ 5 ամսվա զինծառայող։ Ծրագրին միանալուց հետո տեղափոխվել եմ ուսումնական զորամաս, անցել եմ պատրաստություն։ Զինվորական ծառայության առաջին ամիսներին միացավ առաջարկվող ծրագրին ու ուսումնական զորամասում անցավ ատեստավորման պատրաստությունը։ Ամենօրյա հագեցած մարզումներ, տեսական, գործնական դասեր։ Եթե ունեն ցանկություն մասնակցելու ծրագրին, պետք է ձգտեն գերազանցին։ Զինվորական ծառայությունն ու հատկապես դիրքերում հերթապահությունը կարևոր դասեր են տվել զինվորին, պահպանել անվտանգության կանոնները, միջանձնային կանոնադրային հարաբերությունները։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարունակվում է, միանալու ցանկություն հայտնած զինակոչիկների նոր խմբերն անցել են ակտիվ մարզումների։ Առաջիկայում նրանց քննական շրջանն է, ատեստավորումը,